Օգոստոսի 25-ին ժամը 14-ին Սևանի թերակղզու Լճապնյա գոտում օտարերկրացիների միջև ծակած վիճաբանության ընթացքում նրանցից մեկը մյուսին դանակահարել էր։ Մոտակայքում ծառայություն իրականացնող ոստիկանության Սևանի բաժնի ծառայողները անմիջապես հասան դեպքի վայր, հայտնաբերեցին և դանակահարողին, և մարմնական վնասվածքներ ստացած անձին։ Դանակահարված տղամարդը տեղափոխվեց բժշկական կենտրոն, իսկ դանակահարողը ձերբակալվեց։ 31-ամյա օտարերկրացին ներկայացվեց քնչական ստորաբաժանում։ Նա հայտնել է, որ կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ընթացքում մարմնական վնասվածքներ է հասցրել տղամարդուն, ինչից հետո դանակը նետել է Սևանա լիճը։ Ձեռնարկում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։